Վերականգնվել է Հայաստանի Հանրապետությանը պատճառված աննախադեպ չափի 27 միլիարդ 785 միլիոն ՀՀ դրամի վնասը։ Այս մասին տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեից։ 2023-ին միայն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչությունում քննված վարույթներով վերականգնվել է պետությանը պատճառված աննախադեպ չափի 27 միլիարդ 785 միլիոն ՀՀ դրամի վնասը։ Բացահայտվել են բացառիկ բազմադրվագ և սխեմատիկ հանցագործություններ, որոնց ծավալը եւս նախադեպը չունի։ Առանձնապես խոշոր չափերի հարկերից խուսափելու դեպքեր, փողերի լվացում, թմրամիջոցների մաքսանենգություններից մինչև ֆինանսական բուրգի ստեղծում եւ կառավարում։ Այս եւ բազմաբնույթ այլ դեպքերի վերաբերյալ նախաձեռնվել է ընդհանուր 968 քրեական վարույթ, նախորդող տարվա նույն ժամանակահատվածի 592-ի դիմաց։ Եվրասիական զարգացման բանկն ակնկալում է, որ Հայաստանի տնտեսական աճը պահպանվի բարձր մակարդակով, իսկ ՀՆԱ-ն կաճի 5.7%-ով։ Այս մասին ասվում է Եվրասիական զարգացման բանկի վերլուծաբանների ամենշաբաթյա մակրովերլուծության մեջ։ Հայաստանի տնտեսական աճը 2023 թվականի արդյունքում կազմել է 8.7%։ ՀՆԱ-ի դինամիկ ամենամեծ ներդրումն ունեցել են առևտուրը, տեղեկատվության և կապի ոլորտը և շինարարությունը, միասին ապահովել տնտեսության աճի ավելի քան կեսը, ասվում է հետազոտության մեջ։ Նշվում է նաև, որ սպառողական ծախսերը և ներդրումները եղել են պահանջարկի հիմնական շարժիչ ուժերը, իսկ զուտ արտահանումը չեզոք ազդեցություն է ունեցել։ Ապրանքների և ծառայությունների արտահանումն աճել է 28.7%-ով, ներմուծումը 28.3%-ով։ Թվեր և կանխատեսումներ Հայաստանի տնտեսության վերաբերյալ. Հայաստանի տնտեսական աճը 2024 թվականի պետբյուջեում նախատեսված է 7%։ Նախնական տվյալներով Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշը 2023 թվականին 2022 թվականի հունվար-դեկտեմբերի համեմատ աճել է 9.4%-ով։ Կենտրոնական բանկի դեկտեմբերյան կանխատեսմամբ այս տարի Հայաստանի տնտեսությունը կաճի 6.1%-ով։ Եվրասիական զարգացման բանկը Հայաստանի ՀՆԱ-ի աճը կանխատեսում է 2024 թվականին 5.7%-ով, իսկ 2025 թվականին 5.3%-ով։ Համաշխարհային բանկն ակնկալում է, որ 2024 թվականին Հայաստանի տնտեսությունը կաճի 4.7%-ով, իսկ 2025 թվականին 4.5%-ով։ ԱՄՀ-ն 2024 թվականին Հայաստանի տնտեսության համար կանխատեսում է 5% աճ։ Fitch Ratings գործակալության կանխատեսման համաձայն 2024 թվականին Հայաստանի տնտեսական աճը կկազմի 6%, իսկ 2025 թվականին 4.9%։ Մակն ակնկալում է, որ 2024 թվականին Հայաստանի տնտեսական աճը կկազմի 5.2%, իսկ 2025 թվականին 4.8%։ Եվրոպական բանկերը, որոնց շահույթն աճել է բարձր տոկոսադրույքների պայմաններում, 2023 թվականի արդյունքներով բաժնետերերին կվերադարձնեն ավելի քան 120 միլիարդ եվրո, գրում է Financial Times-ը, վկայակոչելով UBS Group-ի հաշվարկները։ Խոշորագույն բանկերը խոստացել են ընդհանուր առմամբ 74 միլիարդ եվրո հատկացնել շահաբաժինների վճարելու համար և 47 միլիարդ եվրո բաժնետոմսերի հետ գնման համար։ Ընդհանուր գումարը, որը ֆինանսական հաստատությունները մտադիր են դարձնել բաժնետերերին, 2023 թվականի արդյունքներով 54%-ով ավելին է, քան 1 տարի առաջ։ Վերջին 3 տարիների ընթացքում բանկերը ակտիվորեն դիմում են բաժնետոմսերի հետ գնմանը, թեև մինչև 2020 թվականը այդ պրակտիկան քիչ էր կիրառվում, գրում է FT-ն։ Իտալական Unicredit բանկը փետրվարին խոստացել էր բաժնետերերին վերադարձնել 2023 թվականի իր ամբողջ ճշգրտված շահույթը շահաբաժինների և բաժնետոմսերի հետ գնման տեսքով։ Անցյալ շաբաթ բրիտանական Բարքլիզը հայտարարել էր, որ ծրագրում է վերադարձնել բաժնետերերին 10 միլիարդ ֆունտ առաջիկա 3 տարիների ընթացքում, իսկ Standard Chartered-ը խոստացել էր 5 միլիարդ դոլար վճարել նույն ժամանակահատվածում։